Երեխային պետքա ուժեղ կայացած ծնողի օրինակ։ Բոլոր մամաները իրականում բնությունից միայնակ են։ Փխճում են բաժանված կնոջը։ Ու ինքը բաժանված է միշտ մնում։ Դու էլ մարդ ես, որը որ բաժանվել է, այսօր ազատ արդեն կին է իր կյանքը ունի։ Տեսլայի ծննդից հետո դուք հայտնվեցիք հիվանդանոցում։ Քո ձեռքը չի է այսօր իր առողջությունը, իր կյանքը նայել։ Ես ու Տեսլայի պապան երկուսս շատ ծանր հոգեբանական վիճակում էինք ու մենք իրար թույլ չէինք տալիս այդ թուլանալը։ Նշեցիք, որ երբեմն գնում եք իր հայրիկի, իր պապիկի մոտ։ Շատ կարևոր է, որպեսզի երեխան տեսնի առողջ հարաբերություններ ծնողների։ Ես չեմ ուզում տոքսիկ որևէ բան իմ մեջ պահեմ։ Դերասանը ոնց որ այդ չմեծացած երեխան է։ Որպես աղջիկ, որը որպես դերասանուհի պետք է նկարահանվի օրինակ Համբույրի տեսարանում։ Ինչ է զգում։ Ես սկսում եմ ավելի փակվել։ Սոսի հետ տեսարանը, որը որ խաղացել ենք, ինքը շատ ավելի բարդ էր, որովհետև ուղղակի Համբույր չէր, այնտեղ ավելի ինտիմ տեսարան էր, բայց ճառողուղի էի աշխատում տնտեսական խանութում։ Չգիտեմ, իմ համար ամոթա չաշխատելը, ահա որ ամոթ է իմ համար։ Չեմ հասկանում, ինչ չեն աշխատում։ Լայֆրումում այսօր Անի Խաչիկյանն է։ Ողջույն Անի։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Հրաշալի դու։ Լավ, շնորհակալ եմ։ Անի, ուզում եմ զրույցը սկսենք քո կարիերայի մեկնարկով։ Տարիներ առաջ, երբ ընդգրկվեցիր հրեշտակների դպրոցում, այդ մասին ցավով ես խոսում, որ ընդգրկվել էր քո արտաքին տեսքի համար։ Այդ մասին հիմա խոսել չեմ ուզում, բայց ուզում եմ խոսենք այն մասին, թե տարիների ընթացքում ինչ փոխվեց ու ըստ քեզ արդյոք տարիներ անց կրկին քո արտաքին տեսքը դեր է ունենում, որպեսզի քեզ ընտրեն այս կամ այն դերի համար։ Տարիներ առաջ, հա, այդպիսին էր առաջնահերթությունը ինձ ընդգրկելու առումով, տարբերվող արտաքիններ, բացկույներ էին եւ այլն եւ այլն, ու ոչ մեկ այդտեղ չէր մտածում ես կկարողանամ որպես դերասան ինձ դրսևորեմ թե չէ, ու ես հիմա որ այդ կադրերը նայում եմ, չեմ էլ նայում այնքան վախենալու է, տենց ուզում եմ մի տեղից գցվեմ, էլի։ Բայց դա իմ համար ինքնանպատակ չէր նկարահանվելը ու դերասանական կարիերա սկսելը։ Բացարձակ ես դրա մասին չեմ էլ մտածել, չեմ էլ ուզել հատկապես սերիալի միջոցով հայտնի դառնալ։ Այդ ժամանակ ես ունեի ուղղակի իմ առջև դրված կենցաղային խնդիր իմ ուսման վարձը տալու։ Ես այդ ժամանակ աշխատում էի խմորեղենի ցեխում ու դա ինձանից չափազանց շատ ժամանակ ու էներգիա էր խլում ու դրա դիմաց տրվող վարձատրությունը շատ քիչ էր։ Ես հասկացա, որ ավելի լավ է ես նկարվեմ սերիալում, ավելի քիչ ժամանակ ծախսելով ու հասցնելով նաև դասերին գնալ, չբացակայել դասերից։ Ու նույն գումարն էր կարծեմ թե ստացվում, այդպես հիմա չեմ հիշում, բայց տարբերությունը շատ չէր։ Հետագայում արդեն էլի են եղել առաջարկներ տրամաբանական շղթայի մեջ իմ արտաքինի պատճառով։ Բայց մյուս արդեն առաջարկները ու այնտեղ որտեղ որ այսօր ես եմ հասել, դրանք չեն կարա միայն արտաքինի համար լինեն։ Դրա համար էլ չեմ նեղվում դրանից։ Այսինքն ես գիտեմ, թե իմ արտաքինից բացի ես էլ ինչ եմ ինձանից ներկայացնում։ Որպես կանոն յուրաքանչյուր աղջիկ ուզում է շատ լավ տեսք ունենալ, դու բնությունից տրված շատ լավ տեսք ունես։ Այդ կոմպլեքսը ինչից էր առաջացել, այսինքն մանկուց անընդհատ արտաքին տեսք դեր շեշտվել, որ կոմպլեքս էր ձևավորվել։ Հա, ինքը տենց շատ գիտակցված կոմպլեքս չի եղել, բայց պարբերաբար ես զգացել եմ, որ ինքը ինձ խանգարող ֆակտոր է, որովհետև օրինակ փոքր ժամանակ, երբ որ մենք մամայի հետ ես հիշում եմ նստում ենք տրանսպորտում ինձ ուշադիր նայում էին, իմ համար ահա որ ծանր էր դա, որ իմ վրա նայում էին։ Ես անդադ մտածում էի, որ իմ վրա ինչ-որ մի բան է չի, շորը սա ծուր, մազը սա ծուր, չգիտեմ ինչի են ինձ այսքան նայում։ Մինչև հետո տարիների ընթացքում ես հասկացա, որ ուղղակի սիրուն եմ, դրա համար են նայում, բայց իմ համար ահա որ այդ ուշադրությունը ծանր էր։ Հետո որպես կոմպլեքս, որ ես հասկանում եմ, որ ինձ ներգրավում են ինչ-որ նախագծերի մեջ, առանց հաշվի առնելու իմ ուղեղի
պարունակությունը, բայց երբ որ դու դա հասկանում ես, իրականում դա շատ արագ փոփոխվում է ու դու ես թելադրում որոշ բաներ արդեն։ Տարիների ընթացքում դու թելադրեցիր նաև այն նախագծերը, որոնցում ներգրավեցիր, որովհետև եթե սկզբում սերիալով սկսեցիր, հետո ինչ որ մի պահ եկավ, երբ քեզ համար կարևոր էր կոտրելու սերիալային դերասանուհի կարծրատիպը, որովհետև եթե սովոր եմ, որ տեսնում են սերիալներում, վերջ, արդեն այդ ամպլուայով են ընկալում դերասանին։ Դու արդեն ներկայացար գեղարվեստական ֆիլմերում, տարբեր նախագծերում, հետաքրքիր է այս փոփոխությունը քեզ համար ինչ նշանակություն ուներ ու որն էր այն փուլը, երբ դու հասկացար, որ ես արեցի դա։ Իրականում չի եղել ինձ մոտ տենց ինչ որ խնդիր դրված առջևս, որ պետքա կոտրեմ սերիալային դերասանուհի, որտեվ ես չեմ էլ լսել, չեմ էլ իմացել։ Այսինքն ես արել եմ իմ գործը, ինձ պետք էր, որ ես աշխատեի իմ անհրաժեշտ գումարը, միևնույն ժամանակ հասկանալով, որ սա այն տարածքը չի, որտեղ որ ես ինձ լավ եմ զգում, ես առաջ եմ շարժվելու։ Դեռ չի կողմնորոշվում, ես այստեղ կմնամ, ես առաջ կգնամ, ես ինչ կանեմ, կշարունակեմ թե չեմ շարունակի։ Մի անգամ արդեն ասել եմ, կյանքը ինձ անդադ հոսքով տանում է ու ես չեմ ընդդիմանում այդ հոսքին։ Գնում եմ այնքան, մինչև հասկանամ, ինչ է ինձ հետաքրքիր, կշարունակեմ, չշարունակեմ, կանգնեմ մի պահ ափին շունչ քաշեմ, թե հոսանքին հակառակ գնամ, եթե դրա խիստ անհրաժեշտությունը կա։ Այն շրջադարձային կետը, որտեղ որ իսկապես ես հասկացա, որ չէ, ես լրիվ ուրիշ տեղ եմ եկել, ինձ հոսանքը ուրիշ տեղ է բերել ու ստացվել է իմ մոտ գալ այդ հոսանքով այդ տեղը հասնել, այսինքն այնպես չի, որ դա վատ է ստացվել, որ ես այդտեղ եմ, դա կյանքու կռիվն էր։ Ես ինքս ինձնից շատ բան չէի սպասում։ Ու երբ որ հասկացա, որ փաստորեն ես հիմա արդեն այս հատվածում եմ, այստեղից հետ անելը արդեն հիմարություն կլինի։ Ու ինքը այդ պահին, այդ պահը ու դրանից հետո արդեն Մհեր Մկրտչյան արտիստական թատրոն ընդունվելը որպես դերասանուհի իմ համար այդպես շրջադարձային փուլ էր ինքս ինձ որպես դերասանուհի ընդունելու ու այդ պատասխանատվությունը մասնագիտական ինձ վրա վերցնելու։ Կյանքու կռիվը ժամանակակից հայկական կինոարտադրության լավագույն ֆիլմերից մեկն է համարվում, բայց ցավոք մենք այդպիսի ֆիլմեր քիչ ունենք։ Ու երբեմն դերասանները ձգտում են լինել գեղարվեստական ֆիլմում, ոչ թե սերիալում, բայց որոշ դեպքերում հայկական կինոարտադրության մեջ գեղարվեստական ֆիլմը նկարահանվում է նույն սերիալի սկզբունքով։ Ու դերասաններն ինքնադրսևորվելու հարթակ շատ չեն ունենում որպես այդպիսին, այսինքն կարող է շատ գույներով դերասան լինել, որը ուղղակի հնարավորություն չունենա ցույց տալու իր գույները, որովհետև այդպիսի ֆիլմերն են քիչ։ Հետաքրքիր է դու որպես դերասանուհի որքանով ես պակաս զգում նման նախագծերի։ Ես պակաս եմ զգում լավ սցենարների։ Ու իրականում դրանով էր հենց կյանքու կռվի շահեկան լինելը, որովհետև առաջին հերթին իր սցենարներ լավ են։ Պակաս գալը բավականին լուրջ խնդիր է, որովհետև ինձ բավականին երկար տարիներ անընդմեջ տվել են պուպուշ հերոսուհու կերպար դեր, որը որ ամեն անգամ դրան մի հատ ուրիշ գույն տալ, մի հատ ուրիշ ձևով ներկայացնել այդ հերոսուհուն, բավականին բարդ է ու ինչ որ պահի այլ հետաքրքիր չէ։ Հա, բարդ է տեղել, պետք է մասնագիտական կարողություն ունենաս, բայց ուզում ես ինչ որ ուրիշ կերպար խաղաս։ Ու հա, այդ բացը իրականում մեր ֆիլմ արտադրության մեջ կա ու մեր ֆիլմ արտադրության մեջ առհասարակ մի աշխարհ բացեր կան։ Դա շատ ծավալուն թեմա է ու այդտեղ միայն դերասանները մեղավոր չեն, միայն ռեժիսորները մեղավոր չեն։ Դա շատ համակարգային խնդիր է, որը որ գալիս է նաև օրենքների բացակայությունից, մեր դրսի հետ կոմունիկացիաների բացակայությունից ու մեր չզարգանալու բացակայությունից։ Զարգանալ չուզելու բացակայությունից, որովհետև մենք բավարարվում ենք նույն մեր սերիալում նկարահանվող դերասանները, ինչքան է որ դու ասացիր այդ ամպուլան տալիս են, ի վերջո իրենք այդ ամպուլայի մեջ մտնում են, որ այդ պիտակը կպնում է, իրանք բավարարվում են այն ռեյտինգով, որը որ ունեն, այն 100, 200, 300 հազար ֆոլոուերներով, որոնք որ իրանք ունեն, այն ֆինանսով, որը որ իրանց ապահովում է որոշակի նյութական հարմարություններ, ու իրանք ձգտում չունեն որպես դերասան ավելի ծանրակշիռ բան ունենալու, քան ուղղակի սերիալներում նկարվելը։
Իսկ եթե դերասանը ունենում է այդ ձգտումը, կա հարթակ, որտեղ կարող է ունենալ։ Այ օրինակ դու բացի կյանքու կռիվը, որոնք են այն հարթակները, որտեղ այդ ավելի ծանրակշիռ դերերը կարողացել ես ունենալ։ Տես, դրանք քիչ են, այնպես չի որ շատ են։ Բայց կան այսօր օրինակներ, որոնք որ այնուամենայնիվ գտել են այդ տարածքները ու կարողանում են ռեալիզացնել իրենց տաղանդը, իրենց մտավոր ունակությունները ու գիտելիքները։ Այդտեղ ցանկության հարց է։ Իհարկե, այդ տարածքներում, օրինակ նույն թատրոններում գումարը բացարձակ համեմատելի չի սերիալների գումարի հետ։ Բայց ես չեմ հասկանում, այդ ինչ հաճույք է ստանում մարդը, որը որոշ կոնկրետ մասնագիտության կրող է, անընդհատ նույն բանը անելուց։ Ես չեմ ուզում որևէ մեկին քննադատեմ, բայց ինձ համար դա անհասկանալի է։ Ու հետո ես ունեմ ինձ համար շատ լավ օրինակներ մասնագետների, կլինի դա դերասան, թե երաժիշտ, թե պրոդյուսեր, թե որոնք որ այսօր Հայաստանի սահմաններից դուրս են շուկաներ փորձում գրավել, կամ եթե ոչ գրավել, ապա մտնել ու հարաբերվել։ Ես չեմ նայում այս դեպքում արդեն Հայաստանը ինչ հնարավորություններ ունի։ Ես նայում եմ արդեն ես որպես անհատ ինչ հնարավորություններ ունեմ զարգանալու ու իրականում աշխարհը այնքան անսահման է այդ առումով։ Դու որպես դերասանուհի այսօրվա դրությամբ քեզ ռեալիզացված կունես լիարժեք։ Հա, 2021 թվականը ամենա իմ համար այդ առումով բազմերանգ տարին էր, որովհետև ես ունեցա եւ հաղորդումներ, որտեղ որ հա, ինքը դերասանական կարողա կապ չունի, բայց ես այդտեղ արդեն ոչ թե Անի Խաչիկյան դերասանուհուն, այլ Անիին եւս մեկ հնարավորություն նոր տարածքում փորձարկելու տվեցի։ Եվ ներկայացումներ ունեցա բազմաժանր ու բազմաբովանդակ եւ կարճամետրաժ ֆիլմ ունեցա, որը որ չգիտեմ այս տարի պատրաստ կլինի թե չէ, այսինքն ես այն ինչը որ երբևէ հնարավորություն չեմ ունեցել փորձելու, այս տարի բավականին լայն էր այդ տարածքը ու գունաբնակը։ Դու խոսեցիր նաև թատրոնի մասին, այստեղ շատ նուրբ մի թեմա կա, որին կուզեմ անդրադառնալ, թեև հնարավոր է ինձ քննադատեն այս կողմով հարցին անդրադառնալու համար, երբեմն ես գնում եմ թատրոն եւ հասկանում եմ, որ սերիալային մշակույթը մտել է թատրոն, ցավոք սրտի։ Այսինքն այն սցենարների բացակայությունը, որ կա սերիալում, կա կինոյում, եկել է նաև թատրոն։ Ցավոք փորձում են ունենալ կոմերցիոն ներկայացումներ, որոնք իրենց որակով միակ տարբերությունն այն է, որ բեմի վրա են խաղում, բայց դա արվեստի հետ, թատերական արվեստի հետ քիչ կապ ունի։ Լինում են պահեր, երբ դու հասկանաս, որ թատրոնն էլ արդեն ինքնադրսևորվելու հարթակ չի լիարժեք։ Տես, մենք այո, փոքր շուկա ենք, մենք շատ բուճուր ենք ամեն ինչով, բայց մենք ունենք ընտրության հնարավորություն ինքը մի քիչ կարող է շատ բարձր ու մեծ ահնչում ընտրության հնարավորություն, բայց այնուամենայնիվ ստեղծագործող մարդը, որը որ իր արժև դրել է խնդիր ռեալիզացվելու ու ստեղծագործելու, ինքը ունի ընտրության հնարավորություն։ Ես ունեմ այս տարի եւ կոմերցիոն ներկայացում, որտեղ որ ես գումար եմ վաստակում եւ ինչու՞ չէ նաեւ նոր բան եմ փորձում որպես դերասանուհի։ Այնպես չի, որ ես այդտեղ չեմ ստեղծագործում, բայց այնուամենայնիվ դա կոմերցիոն ներկայացում է եւ ես այդտեղ գումար եմ վաստակում։ Բայց դրա հետ մեկտեղ ես ունեմ ներկայացում, որտեղ որ ես գումար չեմ վաստակում կամ դա համեմատելի չի այս մյուս կոմերցիոն ներկայացման հետ։ Բայց ես էլի որպես դերասանուհի ռեալիզացվում եմ մի ուրիշ ձևով։ Ժամանակ ամբողջ աշխարհով մեկ նույն ձևի է զարգացման մեջ։ Ինչ որ բաներ կա, որոնք որ բարձրանում են բեմ, որոնք որ այն ժամանակ չէին բարձրանա, օրինակ, կամ իրենցից այդքան արժեք չեն ներկայացնում։ Այսինքն մեղադրել, որ կա կոմերցիոն ժանր, ես չեմ մեղադրում, որ կա կոմերցիոն ժանր, որովհետև ես կարծում եմ, որ նույն կոմերցիոն ժանրում կարող է լինել որակ եւ կարող է չլինել որակ։ Հետաքրքիր է, քո դեպքում եղել է նախագիծ, որը համաձայնել ես, ընդունել ես, հետո հասկացել ես, որ հա, իհարկե։ Ես դրա հետ շատ անկեղծ եմ։ Եղել են նախագծեր, որոնց ես համաձայնել եմ, շատ լավ իմանալով, որ դա իրենց որակ եւ բովանդակություն չի ներկայացնում, բայց ես այդտեղ ունեցել եմ շահույթ ֆինանսական, շատ կոնկրետ եւ ոչ միայն, որովհետեւ մեր հանդիսատեսը այսպեսի մի հետաքրքիր բան ունի, երբ որ ինքը քեզ չի տեսնում հեռուստանախագծի մեջ, չի տեսնում կոմերցիոն պրոյեկտի մեջ, իրան թվում է թե դու չկաս էլ
Всё, երեխա ունեցար ու էլ չես նկարահանվում, էլ դերասանուհի չես։ Ու այդպես եղել է իմ ամենազբաղված շրջանում, որտեղ որ ես համ փոքր երեխա էի նոր խնամում, համ ունեի նոր ներկայացում ու ֆիլմ, ինձ բոլորը տեսնում էին ու ասում էին, «Էլ չես նկարվում, հա»։ Ինչի, որովհետև ես հեռուստա նախագծում չկա, ես կոմերցիոն նախագծում չկայի։ Իմ խնդիրը այսքան տարիների մեջ անհամաձայնություն ունենալով շատ անորակ պրոյեկտների ու շատ անբովանդակ պրոյեկտների փորձել բալանսը պահել եւ իմ ֆինանսական կայունության եւ այն բովանդակության, որի կարիքը ես ունեմ։ Շատ բարդ է իրականում, որովհետեւ դու շատ ժամանակ զոհ ես տալիս այդ պահի քո բովանդակային արժեքը, երբ որ անորակ ցածրորակ սերիալում ես ներկայանում, բայց այդ բալանսը պետքա պահել, որովհետև ի վերջո այսպես արվեստագետ լինելը չի տանում ոչ մի տեղ, երբ որ քո մասին ոչ մեկ չգիտի ու քո արածը ոչ մեկ չի տեսնում։ Ինձ թվում է մեր այդ արվեստագետները, որոնք որ ունեն առողջ միտք ու դատողություն, երբեմն պետքա այո լինեն այն կոնտենտում, որտեղ որ մարդիկ անորակ բանի են սովոր, որպեսզի այդ կոնտենտից հետո փախցնեն հանդիսատես դեպի թատրոն, դեպի որակով ինչ-որ տեղ։ Երբ ես փորձում եմ զուգահեռներ անցկացնել այսօրվա անի եւ տարիներ առաջվա անի միջև, իմ աչքին համենայն դեպս հստակ փոփոխություն է երևում։ Այսինքն երբ դու մտար ոլորտ, իմ տպավորությամբ այսպես շատ ավելի կոշտ դիրքորոշում ուներ, շատ ավելի հստակ ինչ-որ պատկերացումներ ուներ, թե դու ինչ ես անելու, ուր ես գնալու առանց կոմպրոմիսների։ Դա ինչ-որ առումով նաեւ երիտասարդությանը բնորոշ ճգնաժամային փուլ է, որ դու հասնանում ես, դու հասկանում ես, որ կյանքը այդպես չի, կյանքը միայն սև ու սպիտակ թաց ու չոր չի ու այնտեղ կան երանգներ, որոնք որ դու ուղղակի չես կարող բաց թողնես, հաշվի չառնես։ Ես ինքս այդպիսի պատկերացումներով մտա լրագրության ոլորտ, ժամանակի ընթացքում սկսեցի կոմպրոմիսների գնալ։ Հետաքրքիր է կոմպրոմիսի սահմանը քեզ համար ո՞րն է։ Այդ շատ լավ բան ասացիր։ Ես ինձ անսկզբունքային մարդ չեմ համարում։ Ու երբ որ ես խոսում եմ այն մասին, որ ես կյանքի հոսանքով ու հունով գնում եմ, այսինքն այդպես քարի նման, ժայռի նման չեմ կանգնում։ Թողնում եմ, որ ջուրը ինձ տանի, ինքը հոսում է, կյանքը այդպիսին է։ Դա չի նշանակում, որ ես սկզբունք չունեմ ու ես հեղեղուկ անողնաշար եմ։ Ճկուն լինելը չի նշանակում ճկվող լինել։ Կան բաներ, որոնք որ ես չեմ անի, կան բաներ, որոնց ես չեմ համաձայնի։ Ես հիմա չեմ կարող դրանք հստակ սահմանազատեմ կամ այսպես հստակ ձևակերպեմ, այս բանը ես չեմ անի, բայց ըստ իրավիճակի ես հասկանում եմ, որ այս իմ խղճին հարմար չի, հարմար բառը լավն էր, կամ համար չի, կամ հարմար չի, ես սրա հետ ինձ լավ չեմ զգա, ու այդտեղ ես էլի այդքան չոր եմ, ոնց որ տարիներ առաջ, կամ եղել է նման բանի միջայլոց, թե այս վերջերս, թե անցած տարի, երբ որ լոքդաուն էր, կարամ անկեղծ ասեմ դրա մասին, հիմա անուն ազգանուն չեմ հիշում, որովհետև չի էլ տպավորվել իմ մեջ, բայց օրինակ անցած տարի ինձ առաջարկեցին տեսահոլովակում նկարահանեմ, իսկ ինձ գիտեն, ես կամ շատ լավ երաժշտություն պետքա լինի, կամ իմ համար ընդունելի երաժշտություն պետքա լինի, որ ես այդտեղ հերոսուհի լինեմ, կամ այդ ինչքան պետքա ինձ գումար տան, որ ես ասեմ, դե լավ թքածել ես երաժշտության վրա կներեք իհարկե։ Ու երբ որ լոքդաունի ժամանակ անցած տարի, որ ոչ մեկ համարյա աշխատանք չուներ ու ամենտեղ փակ էր ու բոլորը այդ կրիզիսի առաջային ու այդ ճգնաժամային լարված վիճակներ, ինձ առաջարկ եղավ այդ պահի դրությամբ բավականին հարմար գումարով, որը որ լիքը հարցեր կլուծեր, նման անորակ ինչ-որ երաժշտական տեսահոլովակում նկարվել։ Այդ գումարը իմ կյանքում այդ բանին հարց կլուծեր, ես չեմ համաձայնել։ Անի քո մասնագիտության մեջ կան բաներ, որոնց հանրությունը շատ բուրն է արձագանքում, բայց դերասանի համար դա շատ նորմալ է։ Օրինակ, եթե ես հիմա քեզ հարցնեմ համբույրի տեսարանում նկարահանվելու մասին, դու կասես, այդ ինչ հարց է, որովհետև յուրաքանչյուր դերասան սովորում է, որ իր մասնագիտության մեջ պետք է մաքսիմալ բաց լինի։ Բայց հետաքրքիր է, որպես աղջիկ, որը որպես դերասանուհի պետք է նկարահանվի օրինակ համբույրի տեսարանում։ Ինչ է զգում ու արդյոք այդ պահերին ինչ որ կաշկանդվածություն առաջանում է, որովհետև օրինակ
Սոր Ջանիբեկյան, Սամվել Թոփալյան, դու իրենց հետ այլ հարթության շփման ես սովոր եւ օրինակ տեսախցիկի առաջ պիտի համբուրվես։ Չէ, ես իրանց հետ այլ հարթության մեջ շփման սովոր չեմ, մենք գոլեգաներ ենք, որոնք որ իրար հետ աշխատել են մի նկարանման հրապարակում։ Որ մենք համբույրի տեսարան ենք ունեցել, դրանից մեր շփման հարթությունը չի փոխվել բացարձակ։ Խնդիրը ոչ թե այն է, որ դրանից հետո փոխվում է, այլ այն, որ գուցե որպես մարդ ամեն դեպքում որքան էլ դերասանուհի լինես, դու որպես մարդ ես այդտեղ։ Դա շատ իրականում հակառակ ռեակցիան է թողնում, գոնե թե իմ մոտ, ես սկսում եմ ավելի փակվել ու ավելի դժվար շփման մեջ լինել այդ մարդու հետ, որովհետև բնականաբար կաշկանդվում եմ, բնականաբար այնպես չի, որ ես դերասանուհի եմ, ուրեմն ամեն ինչ ինձ համար հեշտ ու սովորական է, չէ։ Քանի որ դերասանական կուրսում չեմ սովորել, իմ համար բավականին երկար տարիներ պետք է կան, ասացի կյանքու կռվից հետո նախ որ ես ընդունեմ այդ մասնագիտությունը ու համարեմ այդ մասնագիտության կրողը ինձ եւ երկրորդը որ ես ընդունեմ դրա բոլոր շերտերը։ Դա ես սովորել եմ արդեն ռեժիսորների հետ աշխատանքով իմ գոլեգաներին հետևելով կողքից ու ես չեմ ուզում սա մեկնաբանը որպես թե եթե դերասանուհի ես, դա պետքա նորմալ լինի կամ չպետքա դրանից քաշվես։ Ուրիշ ձևի ասեմ, ով է դերասանը։ Մարդ, որի մասնագիտությունն է պատմել մարդու մասին։ Ու մենք բոլորս մեր կյանքում եւ համբուրվում ենք եւ ունենում ենք ինտիմ տարածք եւ անում ենք վատ բաներ, վատ արժեհամակարգային սխալ բաներ, որոնք որ դե վատ բան են, օրինակ գողություն։ Չեմ ասում բոլորս ենք անում, բայց մարդը ունի այդ երանգները, այդ շերտերը։ Ով է դերասան այն մարդն է, որը որ պատմում է մարդու այդ տարբերությունների, զանազանությունների, նրա էմոցիոնալ շերտերի ու երանգների մասին։ Երբ ես համաձայնում եմ որևէ դերի, մի կողմ ենք այստեղ դնում են, որ նախորդ հիվ ասացի ֆինանսական հետաքրքրությունը այդ տարբերակը չէ։ Երբ որ ես որպես դերասան համաձայնում եմ որևէ դերի, իմ համար այդ տեղայական չի, ես համբուրվում եմ, թե չեմ համբուրվում։ Ինձ համար հետաքրքիր է այդ մարդը, որի մասին ես պետքա պատմեմ, ինքը ինչ էմոցիաներ է ապրում։ Ինչ էմոցիայի ու ինչ զգայականի ու ինչ ապրումի մասին եմ ես պատմելու ու ցույց տալու։ Երբ որ այս տեսանկյունից նայենք մեր մասնագիտությանը, ինքը շատ սիրուն, շատ գունավոր մի հատ խաղի տեղ է, հենց մանկական խաղի կարելի է այդ համատությունը բերել։ Փոքր ժամանակ, չգիտեմ, ես բոլոր դեպքերում մանկությունից հիշում եմ, որ մենք դպրոց էինք խաղում, չգիտեմ, ինչ-որ հանդեսներ էինք կազմակերպում, որտեղ մեկը վարող էր, մեկը երգիչ էր, մեկը պարող էր, ով ինչ կարողանում էր։ Տունտունիկ էինք խաղում, մամա-պապա էինք անում։ Մենք խաղում էինք, մեզ դուր էր գալիս այդ մարդու մեր տեսած մարդկանց օրինակների մասին պատմել խաղի միջոցով։ Հիմա դերասանը ոնց որ այդ չմեծացած երեխան է։ Նշեցիր, որ կաշկանդվածություն ամեն դեպքում լինում է, դա ինչպես է հաղթահարում, որպեսզի հետո ամաչկոտությունը այդ նույնը դրսևորվի խաղի մեջ, որովհետև ամեն դեպքում դա էլ կարող է կադրում երևալ։ Տես այդ կաշկանդվածությունը հաղթահարելու երկու տարբերակ կա։ Մեկը տեխնիկականն է, մյուսը հոգեբանականն է, էլի որը որ տեխնիկայի մեջ է մտնում դերասանական։ Նախ փորձերի ընթացքում փորձում ես քո խաղընկերոջ հետ կոտրել այն պատը հարաբերությունների, որը որ կա։ Էներգետիկ դաշտ ստեղծել, մտերիմ դաշտ ստեղծել, որը որ պարտադիր չի, որ լինի ֆլիրտի միջոցով կամ ուղիղ հասցե ունենա դեպի այն տեսարանը, որը որ դու պետքա խաղաք հետո։ Բայց ինքը պետքա այդ այս հեռավորությունը քիչ-քիչ կոտրի ու այդ պատը կոտրի, որպեսզի դուք արդեն իրար զգաք տեսարանը խաղալուց, ոչ թե ամեն մեկը ձեր խաղը խաղաք։ Որտեվ դա սուտ տեսարան կլինի, եթե դուք ամեն մեկը ձեր խաղն եք խաղում ճիշտ։ Երկրորդը արդեն ներսի աշխատանքն է, որտեղ որ դու ինչ-որ մի հատ պահից անջատում ես Անի Խաչիկյանին, մոռանում ես, որ դու Անի Խաչիկյանն ես ու դու արդեն փորձում ես լինես այն աղջիկը, որին խաղում ես, որը որ սիրում է այս տղային, որը որ խաղում է այն մյուս դերասանը։ Ու դա իհարկե միանգամից չի լինում փորձերի ընթացքում քիչ ու գալիս է այդ տեսարանը բնականաբար այդ կաշկանդվածությունը արդեն այդ ժամանակի ու այդ աշխատանքի ընթացքում պակասում է ու էլ չի խանգարում քեզ
որովհետև եթե խանգարում է քեզ, դա լինում է շատ սուտ տեսան։ Մյուսը, որ էլի կարևոր է ու երբ որ նման տեսան է լինում, ես առաջին հարցը դա եմ տալիս, ով է նկարում, ով է օպերատորը։ Բնականաբար նաև ռեժիսորը, բայց նաև օպերատորը, որովհետև դա պետք է լինի սիրո մասին տեսան եւ ոչ թե գրեհիկ ինչ որ մի բան։ Այդ պատը շատ կարևոր է, որպեսզի կոտրվի երկու դերասանների միջև, բայց երբեմն չի ստացվում։ Իսկ դա նույնիսկ տեխնիկայի հարց չէ, հա, երկու մարդ են ինչ որ կերպ իրենց շփումը չի ստացվում։ Ունեցել ես խաղընկեր, որի հետ այդ պատը կոտրել չի ստացվել կամ գուցե շատ բարդ է ստացվել։ Եղել է որ այդ պատը ավելի բարակ է եղել, ոչ թե չի ջարդվել, այլ ինքը այնուամենայնիվ եղել է, բայց ավելի բարակ է եղել, քան մինչև նկարանման հրապարակ հասնելը։ Ում հետ է եղել դա։ Ամենադժվար եղել է առաջին համանման տեսարանը Թոփալյան Սամվելի հետ, որովհետև դա առաջին տեսարանն էր, շատ դժվար էր, բայց էլի ես անջատել էի Անին, այնտեղ ինչով էր դժվար, որ ինչ որ բան գեղեցիկ չէր ստացվում կադրում ու դա իմ լարվածությունից էր։ Մինչև որ ընկերներիցս մեկը նկարանման հրապարակի եկավ ականջիս մի քանի բան ասեց, ես հասկացա ինչն եմ սխալանում, ինչն եմ տգեղանում։ Սոսի հետ եղել է, որովհետև ինքը պատ է, ոչ թե իրա ու իմ մեջ կա պատ կամ իրա ու որևէ մեկի էլ, ինքն է պատ։ Ու ինքը անընդհատ հումորներ է անում, բայց իրականում այդ հումորները ոչ թե ավելի ցրում են այդ լարված մթնոլորտը, այլ ավելի շատ իրան ոնց որ տենց իրանից են ցրում այդ լարված մթնոլորտը, որ ինքը տենց այդ իրավիճակի մեջ չի։ Սոսի հետ տեսարանը, որ խաղացել ենք, ինքը շատ ավելի բարդ էր, որովհետև ուղղակի համբույր չէր, այնտեղ ավելի սենց ինտիմ տեսարան էր, բայց մենք միլիմետր առ միլիմետր Արշոյի հետ, ռեժիսորի հետ բեմադրել ենք այդ տեսարանը, ինքը եղել է էսթետիկ, ինքը եղել է սիրուն զույգի տեսարան, որտեղ որ ոչ մի ավելորդ բան չի եղել ու ամեն շարժումը բեմադրված է եղել, որտեղ որ երկուսս է, երեքս էլ արդեն աշխատում ենք, որ դա գեղեցիկ տեսարան լինի։ Բայց ես գիտեմ դու ինչ ես ուզում ինձ այնց լսես։ Ես իսկականից որպես Անի չեմ կարող այդ տեսարանի մասին խոսել, որովհետև ես այդ տեսարանում չկամ։ Հասկացա։ Անի, ուզում եմ արդեն Անի դերասանուհուց անցում կատարենք դեպի Անի մայրիկ։ Չնայած այդ երկուսը այստեղ զուգահեռ գնում են, որովհետև մայրիկ դառնալուց կարճ ժամանակ հետո վերադարձար գործունեությանը, երբեմն քո փոքրիկը Տեսլան քեզ հետ լինում է նկարահանման հրապարակներում ու կարծես փորձեցիր այնպես անել, որ մայրիկ դառնալը որևէ կերպ չազդի քո կարիերայի վրա։ Որքանով քեզ դա բարդ տրվեց։ Ես հիշում եմ, որ երբ որ այդտենց բուրըն պատանեկության եւ անցումային հասունացման 20 տարեկանի շրջանն է անցնում, ինձ բոլորը ֆիլմերով, գրքերով, թե շուրջ բոլորս հարազատներով բացատրում էին, որ դու կամ պետքա լինես լավ կին, մամա, կամ դու պետքա կարիերա անես։ Այսինքն այդ երկուսը իրար հետ չեն համադրվում, էլի մի հատ հələ նայի բոլոր այդ հայտնի համաշխարհային աստղերին, որոնք որ կարիերա են արել, իրանց անձնական կյանքը այդպես չի ստացվել եւ դժբախտ են եւ կամ ինչ որ մի բան դրանից թերի։ Ու ես ինքս ինձ այդպես հայտ եք ներկայացրել, որ ես պետք է այդ ամեն ինչը կարողանամ անել, որովհետեւ բայց ինչի հնարավոր չի դա անել։ Բայց այդ ինքս ինձ ներկայացրած հայտը այնպես է, որ իմ ենթագիտակցության մեջ էր մնացել ու ես դրա մասին հետո երբևէ չեմ մտածել կամ չեմ անդրադարձել կամ ինքը իմ համար տենց նպատակ չի եղել։ Տեսլան ուղղակի երբ որ ծնվեց, ես բնականon շարունակեցի ապրել իմ կյանքը ոնց որ մինչև այդ էի ապրում ու դրան գումարվեց իմ մամա լինելը։ Ի վերջո այո, ես այն որ փոքր ժամանակ լսել էի ու տենց ասել էի, չէ, ես ամեն ինչ կարող եմ անեմ ու մեկը մյուսին չպետք է խանգարի, դա արեցի, բայց ոչ թե դա նպատակ ա եղել, այլ ես բնականon թողել եմ, որ ամեն ինչ իր հունով զարգանա ու հատուկ ոչ մի բան մտածված կամ ծրագրված չեմ արել։ Մի հատ շատ կարևոր միտք կար, որը բոլոր մամաներին խանգարում է, ունենում են հետծննդաբերական դեպրեսիա, որից գալիս է որոշակի դիսկոմֆորտ, ինքդ քեզ նորից ճանաչելու, ընդունելու, քո տեղը գտնելու, լինում է դիսկոմֆորտ, մեղավորության զգացողություն, երբ որ դու փորձում ես քո կյանքը ապրես, մտածում ես, որ դու մեղավոր ես, քո բալիկի առաջ այդ բոլոր մամաների մոտ լինում է, ովքեր որ փորձում են վերադառնալ իրանց կյանքին։
Բայց մի հատ շատ կարևոր միտք կա, որ ինձ օգնել է այդ ընթացքում հաղթահարելու այդ մեղքի կեղծ զգացումը, որովհետև ոչ մի մեղք դու չես գործում իրականում։ Երեխային պետքա ուժեղ կայացած ծնողի օրինակ։ Կլինի դա մաման, թե կլինի դա պապան, կլինեն դա մաման ու պապան կամ նրանցից մեկը, բայց երեխան պետքա տեսնի ուժեղ կայացած իր տեղը ունեցող մարդու օրինակ, ու դա առաջին իր ծնողն է։ Դու չես կարող ամեն ինչ թողնես քո կյանքում, քո աշխատանքը ինքդ քեզ ու դառնաս մամա, որովհետև այդ մաման ինչ որ մի բան պետք է իրանից ներկայացնի, որ այդ երեխան գնա այդ օրինակի հետևից։ Չկայացած ծնողը, խեղճ ծնողը, այդ վայ բալիս համար, այդ ծնողը, երբ որ իրան մոռանում է, ի վերջո ինքը չի տալիս ճիշտ արժեքաբանություն ու ուժեղ մարդու օրինակ, որը որ կօգնի իր երեխուն իր տեղը գտնի ու կայանա։ Դու քո երեխայի հետ փորձում ես մի կարևոր կարծրատիպ կոտրել, այդ մենք նախնական զրույցում խոսել ենք այդ մասին։ Իրականում ոչ մի կարծրատիպ չեմ փորձում կոտրեմ։ Ուրիշ բան, որ դա ավտոմատ տենց է ստացվում, բայց ես շատ բան եմ, ներդաշնակ եմ, էլի, այն ինչ որ անում եմ։ Այսինքն ոչ թե դու դուրս ես գալիս դրոշակով ու փորձում ես կոտրել այդ կարծրատիպը, այլ քո օրինակով փորձում ես ուրիշ տարբերակ առաջ բերել։ Մենք նախնական զրույցում էլ խոսել ենք այս մասին, որ հայկական իրականության մեջ միայնակ մայրերը ընկալվում են որպես խեղճ, դժբախտ, ու դու փորձում ես հանել այդ պիտակները միայնակ մոր վրայից, սա էլ քեզ մոտ ավտոմատ ձևով եկավ, որ չէ, չպետք է դժբախտ լինեմ, մենակ լինեմ, այդպիսի տպավորություն թողնեմ, թե ինչ-որ կոնկրետ իրադարձությունից հետո այդ հակառեակցիան առաջացավ։ Մեր հասարակությունը դիտարկել եմ այդ երկու բանն է դուրս գալիս, կամ խղճում են բաժանված կնոջը, ու ինքը բաժանված է միշտ մնում, այսինքն ինքը այս պահին ներկա շարունակական բաժանված է։ Դու անդադ բաժանված ես, դու էլ մարդ չես, որը որ բաժանվել է, այսօր ազատ արդեն կին է, իր կյանքը ունի։ Չէ, ինքը հստակ պիտակ ունի, ինքը բաժանված է ներկա շարունակական անդադար, մինչև նորից կամուսնանա կամ չի ամուսնանա։ Իրան կամ խղճում են ու ցանկանում են, դե ոչինչ, դու կդասավորվի հենց կյանքդ, կարող է դու էլ չես ուզում, կարող է դու լրիվ ուրիշ բան ես այս կյանքից այլևս ուզում, էլ չես ուզում ընտանիք կազմես, կամ չգիտեմ, ինչ որ մի բան։ Բայց իրանք որոշում են, որ քեզ լավ բան ցանկանալը դա քեզ խղճարնա ու քեզ ինչ որ կոնկրետ մոդել դեմ տալնա։ Կամ եթե դու ասում ես, չէ, ես հիմա լավ եմ, երջանիկ եմ, ժողովուրդ ջան, մի խոսքով ամեն ինչ լավ է։ Այ էտա էլի չեն հասկանում, բան հաստատ մի բան տակը կա, այսինքն մեկ էլ հոп դու շատ սենց ռիսկային կարաս անցնես մի հատ ուրիշ պիտակի տակ, որտեղ որ դու ոչ թե խեղճ երեխան ես, որին որ տենց որի հանդեպ վատ վարվեցին, այլ դու էիր մեղավոր։ Դու որ կատեգորիայի մեջ ես ըստ քեզ։ Ու դու նայում ես, ես նորից եմ ասում, ես դա չեմ նույնականացնում ինձ հետ, որովհետև որևէ մեկը չգիտի իմ կյանքը ու այն դռներից ներս, որ ես ապրել եմ ու անցել եմ, նույնիսկ շատ մոտ ընկերներ։ Բայց միևնույն ժամանակ դիտարկում եմ ու ասում ինչքան դուք ձերը չունեք ու ինչքան չեք հարգում մարդկանց ուղղակի։ Ինչու այդ հարցը տվեցի, որովհետև եթե իրավիճակը դիտարկել ես նաև թե քեզ ինչպես են ընկալում։ Ենթադրում եմ, գուցե չես դիտարկել։ Ինձ ընկալում են նամակներից ու, չգիտեմ, տարբեր շնորհավորանքներից խղճում են ինձ, որովհետև անմիջական շփման մեջ եմ զգացել, որ խղճում են, որովհետև միանգամից sense այս sense են էլի, դե լավ, ոչինչ, այսինքն որ չգիտես ինչ ասես դու այդ մարդուն, մի խղճա ինձ, ցավը տանեմ, պրոստը ընդունի, մի պետք չի դու ինձ խղճաս, չեմ կարող բացատրեմ, ինչքան անհարգալից ու վատ արձագանք է դա։ Դες ես հիշում եմ մի անգամ, երբ որ նեղված էի, ընկերներից մեկի հետ խոսում էի, ինքը ասաց ինչ ես խոսում, ինչ միայնակ մայր ասում դու հասկանում ես, որ բոլոր մամաները իրականում բնությունից միայնակ են։ Այն ինչ որ զգումակիրը, թե 9 ամիսների ընթացքում, թե ծննդաբերության ժամանակ, թե երեխայի խնամքի կերակրման ժամանակ, թե այդ հոգևոր կապը, որ իրանք ունեն, դա չի կարող զգալ տղամարդը եւ դա բնական է։ Ու այդ առումով ինքը արդեն իսկ միայնակ է։
ու այդպես է եղել տարիներով, հազարամյակներով, միլիոնավոր մարդու զարգացման տարիներով։ Այդ եկել է այդ կապը, որ ունի մաման իր երեխու հետ, չունի papan, իրան կարող է ուրիշ ինչ-որ կապ ունեն, բայց դա նույնը չի, ու այդ առումով այո, մենք միայնակ ենք։ Ինչ վերաբերվում է ընտանեկան կարգավիճակին, դու պետքա քո երեխային տաս մաքսիմում աշխարհում ինքը իրան խեղճ չզգալու հմտությունները։ Եթե դու դժբախտ ես, եթե դու խեղճ ես, միանշանակ ինքը վերցնելու է խոնավության նման ասած գուկայի նման քաշելու է այդ օրինակը, ինքը իրան խեղճ ու դժբախտ է զգալու, ինքն էլ է իրան միայնակ զգալու, որ ինքը ընտանեկան այսպիսի կարգավիճակ ունի։ Երբ որ դու իրան տալիս ես, որ գիտես ինչ, նորմալ է աշխարհում, տարբեր մարդիկ կան, տարբեր օրինակներ ու մոդելներ կան, տարբեր մարդկանց կյանք տարբեր ձև է դասավորվում, բայց դա դեռ առիթ չի դա խարան դարձնելու քո ամբողջ կյանքի համար պիտակ դարձնելու, որովհետև քանի դեռ մենք կանք, քանի մեր ֆիզիկական կյանքը չի ընդհատվել, մենք դեռ ապրում ենք ու այդ ապրելը այնքան երանգներ ունի, այնքան սիրուն ու պայծառ կողմեր ունի, որ իրոք ափսոս է դա տեղավորել միայն մի դժբախտ պատմության ու պիտակի տակ։ Այդ դժբախտ ապրելը, ամբողջ կյանքը դժբախտ ապրելը, խոսքս այդ մասին չի, բայց երբեմն մարդու մոտ լինում են էմոցիոնալ պոռթկումներ ու դա շատ մարդկային է։ Յուրաքանչյուրս ունենում ենք պահեր, երբ թուլանում ենք։ Օրինակ, ես չգիտեմ, գուցե քո դեպքում թուլանալու պահ է եղել, գուցե ոչ, Տեսլայի ծննդից հետո դուք հայտնվեցիք հիվանդանոցում ու կար այնտեղ առողջական խնդիր, որը պետք էր հաղթահարել ու նման պահերին որքան էլ դու փորձես շատ ուժեղ լինել, միաժամանակ էմոցիոնալ առումով գուցե պոռթկումներ լինեն, ինչպես դու հաղթահարեցիր այդ этаպը։ Միաժամանակ մեկը պետքա ուժեղ լինես, որովհետև քո թուլությունը որևէ բանի լուծում չի, անգամ ինքդ քեզ է վնասում։ Ճիշտ է, մարդ ես ու բոլորս ունենք այդ պահերը, բայց ես սիրում եմ այդ պահերը ծամեմ, կուլտամ ու մարսեմ։ Այնինչ ասում ես, գիտակցական առումով, նույնիսկ խորհուրդ տալու առումով շատ ճիշտ է։ Այսինքն մենք յուրաքանչյուր մարդու երբ փորձենք ուժ տալ, այդպես կարող ենք ասել, բայց դա բերել ու կիրառել քո կյանքում շատ բարդ է։ Կարողանում ես իսկապես այդպես ապրել, թե երբեմն, չեմ հիշում սրա մասին երբևէ խոսել եմ, թե չէ, բայց այդ շրջանում ես ու Տեսլայի papan երկուսս շատ ծանր հոգեբանական վիճակում էինք ու մենք իրար թույլ չէինք տալիս այդ թուլանալը։ Ու երբ որ ես հանկարծ աչքերս լցնում էի, ինքը իմ վրա ոչ թե խոսում էր, որովհետև չլացես բան, այլ ինքը ինձ միանգամից այսպես թափ էր տալիս, որ դրա ժամանակը չի ու դու խանգարում ես։ Ու ես ինքս էլ էի հասկանում, որ չէ դա իրոք գիտակցական է, այդ էմոցիաները ինչքան է գալիս են ու դրանք մարդկային են ու դրանք բնականաբար գալիս են, բայց ինձ համար դրանք կառավարելի են, իրանք մինչև այստեղ են հասնում։ Դրանից հետո ես իրանց նորից եմ ասում, ծամում եմ, կուլ եմ տալի ու մարսում եմ, որովհետև ինձ համար շատ ավելի կարևոր էր իմ բալիկին, որ նոր ծնված էր, անօգնական էր ու ֆիզիկական առողջական խնդիրներ ուներ, ինձ համար կարևոր էր այդ պահին իրան ճիշտ էներգիա ուղարկելը։ Ու ես հասկանում եմ, երբ որ այդ անտեր այդ ցավ այդ թուլությունը սենց մեջը հասունանում, դու պետք է հիմա լացես, որովհետև դու անելանելի իրավիճակում ես, որովհետև քո ձեռքը չի այսօր իր առողջությունը ու իր կյանքը նայել, բայց ինչ որ մի պահի դու հասկանում ես, եթե կա մի բան, որ դու կարող ես անել քո երեխու համար, ապա դա իրան միայն դրական ու ուժեղ էներգիա ուղարկելն է, որովհետև հակառակ դեպքում, երբ որ դու մի պահ կասկածեցիր, երբ որ դու մի պահ թուլացար ու լացեցիր, այն կարևոր թելը, որտեղից ինքը կարա ինչ-որ մի բան ստանա, ինքը կարող է ընդհատվի։ Ու էական չի ելքն ու արդյունքը ինչպիսին կլինի, էականը, որ դու այդ պահին իրան մենակ չես թողել։ Ինչ ես կարծում, քո այդ պահի տված էներգիան նպաստեց, որպեսզի Տեսլան առողջանա։ Ուզում եմ հավատալ, որ դա այդպես է, ու այդ մեծ հավատով եմ ես մեր կապը միշտ պահում ու որևէ բան իրան փոխանցելուց այդ տեղով եմ իրան փոխանցում, բայց ինձ թվում է ինքը ավելի շատ բան է ինձ տվել ու ավելի շատ է ինձ ուժեղացրել, քան ես իրան։
Հատկապես ինչ։ Իմաստություն, այդ հենց հույզերի կառավարում, ինքս ինձ կարևոր պահերին չկորցնելու ու չթուլանալու այդ կարողությունը, որը որ գուցե միջև իրան, ոչ թե գուցե, այլ հաստատ միջև իրան ես այդպեսին չէ։ Ես երեխա էի միջև իրան, իրանից հետո արդեն դարձա հասուն մարդ, որը որ պատասխանատու է մեկ նոր կյանքի համար։ Սովորաբար երբ էմոցիաները կառավարում ես, մեկ ուրիշ տեղում իրենք ժայթքում են։ Այո, դրանք ժայթքում են իմ մասնագիտության տարբեր դրսևորումներով։ Մի անգամ հարցազրույցների ինչ-որ շարք էի կարդում տարբեր հայտնի աստղերի հետ, թե ովքեր են հոգեբանների դիմում, ու ինձ ամենաշատը այդտեղ գրավեց Շերլիս Տերոնի պատասխանը, որտեղ ինքը ասաց. ես դրա համար ունեմ մասնագիտություն, ինչի ես փող տամ հոգեբանի, եթե իմ մասնագիտության շնորհիվ ես կարամ այդ գումարը աշխատեմ։ Տենց այդ խոսքը իմ մեջ մնաց։ Հա, այն ինչ որ կուտակվում այ մեջ, դա սարսափելի է, եթե դու չունենաս դա դրսևորելու, քո մեջից դուրս հանելու տարածք, դա շատ վնասակար է ու շատ վնասակար է ոչ միայն քո համար, կարա վնասի քո շուրջը նաև մարդկանց։ Բայց երբ որ դու գիտակցաբար այդ կուտակումն այդ ճիշտ պահին դուրս ես հանում քո մեջից ու դու ունես այդ հնարավորությունը մասնագիտական հենց էմոցիոնալ առումով, ինքը լավ աշխատում է։ Ասում են, հա, մարդը ծնվում է մենակ, մարդը մահանում է մենակ ու մարդը ինքն իրենով մենակ է։ Միաժամանակ յուրաքանչյուր մարդ կարիք ունի մարդկանց։ Հետաքրքիր է դու քեզ մենակ մարդ ես համարում, թե այդ մենակության հետ կապված հարցը տարբեր տարիներին ու տարբեր շրջաններում տարբեր պատասխաններ ունի ու դեռ չգիտեմ քանի տարբերակ կարամ մինչև կյանքիս վերջ ունենամ։ Միանշանակ այո, մարդը մենակ է կյանքում, ասացի լիարժեք զգալ ուրիշ մարդկանցով, չէ, ես ինձ լիարժեք եմ զգում ինձնով։ Բայց ես ինձ ասացի մարդը կարիք ունի մարդկանց է։ Բայց ես ինձ լավ եմ զգում, երբ ունեմ սիրուն մարդիկ ու լուսավոր մարդիկ իմ կողքը։ Այդ մարդիկ կարան այդ պահին իմ մասին չլինեն, կարամ ես իրանց մասին չլինեմ, իրանք ուղղակի իմ կողքը լինեն, ես իրանց ինչ-որ մի բան տամ, իրանցից ինչ-որ մի բան վերցնեմ, դրական կամ ինչ-որ փորձ։ Կարիք գուցե ունեմ, այո, իհարկե։ Բայց լիարժեքությունս երևի թե դեռ չեմ կապում, այս պահին չեմ կապում, վաղը չգիտեմ ոնց կլինի։ Ծնողական սերը երևի թե անհամեմատելի սեր է այլ երևույթների հետ, բայց շատ դեպքերում ծնողական սերը նաև սեփականատիրական սեր է լինում։ Ցավոք հայկական իրականության մեջ ավելի շատ, ենթադրում եմ ավելի շատ, որովհետև մեր մենթալիտետը մի փոքր այլ է։ Ունես ինքդ քո մեջ սահման այդ սեփականատիրական սիրուն չհասնելու համար։ Այդ սահմանը հենց այն պահից այն մեջ գծվել, երբ որ ես իմացել եմ, որ իմ մեջ նոր կյանք է ձևավորվում։ Առաջին բանը, որ ես ինքս ինձ որպես մամա, ասես ասել եմ, այս ֆիքսի քո համար ու չմոռանաս։ Այդ այն ա եղել, որ ինքը քոնը չի, ինքը քո միջոցով է ընդհանրապես։ Ու ինքը քո միջոցով կարա ստանա սեր, քո միջոցով կարա ստանա լիքը վատ բան, լիքը լավ բան, լիքը սիրուն բան, լիքը տգեղ բան, բայց քո միջոցովը դա նշանակում է պատասխանատվություն, որը որ դու ես կրում։ Իսկ քոնը դա անառողջ բան է, դա նշանակում է քոնն է ու դու պատասխանատվություն չես կրում, դե որովհետև քոնն է, դու ինչ կուզես կանես։ Իմ մոտ այդ սահմանը հստակ է։ Ինքը իմ տղան է, բայց ինքը իմ սեփականությունը չի, ինքը իմ միջոցով եկած տղուկ է։ Մարդ, որը որ պետքա իր կյանքը ապրի։ Իր առանձին կյանքը, որը որ բնականաբար կապված է իմ հետ, բնականաբար կապված է իր պապայի հետ ու այն գեների հետ, որը որ ինքը կրում է, բայց նաև դա իր առանձինն է։ Որովհետև դու ինքդ այդպես ես մեծացել։ Որովհետև ես ինքս այդպես եմ մեծացել ու ինձ տրվել է այդ անկախությունը ունենալու իմ առանձին կյանքը։ Պատասխանատվությունը շատ մեծ բան է։ Երբեմն թվում է, որ մենք չենք կարող այդ պատասխանատվության տակից դուրս գալ։ Իհարկե յուրաքանչյուր մարդ կյանքի բերումով ինքնաբերաբար, հա, դա հաղթահարում է, հաղթահարելի բան է դա, բայց երբ փորձում ես այդ մասին ուղղակի մտածել, թվում է ինչպես ես այդ պատասխանատվության հետ ապրելու։ Քեզ երբ նայում ենք, միգուցե քո այդ մանկական արտաքինն էլ է, հա, որ շատերը չեն պատկերացնում, որ անին մայրիկ է, այսպեսի լուրջ պատասխանատվություն ունի, իսկ դու ինքդ այդ պատասխանատվության հետ ինչպես հաշտվեցիր։ Թվում է թե այն շրջանը, որ դու 9 ամիսների ընթացքում ես տանում, բավարար է, որ դու պատրաստվես ծնող լինելուն,
բայց բացարձակ չէ, որովհետև երբ լույս աշխարհ է գալիս այդ մարդը ու դու հասկանում ես, որ դու էլ մենակ չես, այդ հետ ծննդաբերական դեպրեսիան է սկսվում նախ, որովհետև ասում ես ոնց մի րոպե ես էլ իմ կյանքը չունեմ, ես էլ ինչ ուզում եմ չեմ կարող անեմ, որովհետև ես այս մարդու առաջ եմ պատասխանում, որովհետև ինքը իմ կարիքը ունի, ու սենց փոխվում է լրիվ աշխարհը, մի անգամից է փոխվում։ Սկզբից շատ ծանր է բոլոր մամաների համար ու ինքը հստակ հոգեբանական տերմինոլոգիայով մի բան է, որ բոլորի մոտ տարբեր չափաբաժիններով ու ժամանակահատվածով լինում է։ Բայց դա անցնում է, որովհետև դու սովորում ես ու մարդը հարմարվում է այսպես թե այնպես ժամանակի ընթացքում այն ամեն ինչը որ իրան շրջապատում է, ելուր մնաց չհարմարվես այն մարդուկին, որին որ լրիվ ուրիշ ձևով ես սիրում։ Հետո այդտեղ արդեն բնականաբար պատասխանատվությունը, որը որ շատ մեծ ու ծանր չեմ ասի բեռ, բայց դժվարություններ է քո կյանքում առաջացնում, որին դու պատրաստ չէիր, բայց դու դրա հետ մեկտեղ հասկանում ես, որ դե բա այդպես է կյանքը։ Դե դու ինչ որ ձև պետք է այդ հասունացման շրջանը անցնել, կյանքի նոր երանգներ բացահայտել ու հասկանալ, որ այս սենց է կյանքի շարունակությունը ու իր զարգացումներն ու իր բոլոր հետևանքները, դե անցնում ես այդ շրջանը։ Ուղղակի ընդունում ես կյանքը իր բոլոր դրսևորումներով ու սիրում։ Ինչպիսին է Անի ու Տեսլայի առօրյան։ Շատ տարբեր, որովհետև լինում են դեպքեր, երբ որ ես իրան առավոտյան ճանապարհում եմ մանկապարտեզ, երեկոյան գալիս եմ, ինքը արդեն քնած է լինում։ Հետո առօրյա չկա։ Ու լինում է, երբ որ ես տանն եմ լինում, ու մենք միանշանակ ինչ-որ տեղ ենք գնում իրար հետ։ Կլինի դա քաղաքից դուրս, կլինի դա իր պապայի մոտ, իր պապիկի մոտ, կլինի դա իմ ընկերների մոտ, կամ ուղղակի գնում ենք բուսաբանական այգի, կամ տանն ենք մնում, ես գործ եմ անում, իրան ասում եմ դե գիրք կարդա։ Ինքը տենց բացում է ու իր լեզվով ինչ-որ բաներ է անում, խաղում ենք։ Չեմ կարող նույնիսկ հատուկ պլանավորել, որովհետև իմ կյանքն էլ այդպես հստակ գրաֆիկով չի գծված, բայց փորձում եմ բոլոր հնարավոր ազատ ժամանակը, նույնիսկ եթե օրվա կեսից տուն եմ վերադառնում, երեկոյան ինչ-որ մի բան անենք իրար հետ։ Կարոտում ես երեխային, երբ չես։ Որ ամենաշատը իրան, ես այսօր առավոտը իրան ճանապարհեցի մանկապարտեզ ու ինչեվ պատրաստվում էի գա ես հարցազրույցին, գնացի սենյակ, որ շորերը հավաքեմ դասավորեմ, մեկ իրար շորը տեսոսի, ոխ, կորոտել եմ քեզ արդեն ներսից այդ ձայնը էլի, մի անգամից սենց բան եղավ, բայց նաև դա ես կառավարում եմ գիտակցաբար այդ կարոտը, որովհետև հասկանում եմ, որ վաղ մյուս օր այն մարդը, որ իմ միջոցով է եկել ու իմ սեփականությունը չի իր կյանքն է ունենալու, ինքը մի օր ուղղակի կարող է չլինի իմ առօրյայի ու կենցաղի մեջ եւ դա լինի նորմալ։ Փորձում ես արհեստական նաեւ առօրյա տարանձին կազմակերպել, որպեսզի այդ կապվածությունը չանցնի հիվանդագին կապվածության սահմանը։ Չեմ փորձում, բայց դա գիտակցված էր այն ամենասկզբում, երբ որ ես անցա աշխատանքի 2.5 ամիս իր ծնվելուց հետո, այսինքն ես գիտակցաբար միանգամից գցվեցի գործերին առանց ինձ հանգիստ ու ազատ ժամանակ տալու, որպեսզի այդ կապը չձևավորվի։ Հետո արդեն ինքը այնքան ինքնահոսի ու բնական շրջանի մեջ ընկավ, որ հիմա էլ չեմ փորձում։ Այսինքն այդ փորձը միայն առաջին պահին էր, երբ որ ես հասկացա, որ ես պետք է ունենամ իմ առանձին կյանքը, Տեսլան պետք է ունենա իր առանձին կյանքը։ Խոսելով քո Տեսլայի առօրյայի մասին, դու նշեցիր, որ երբեմն գնում եք իր հայրիկի, իր պապիկի մոտ։ Շատ կարևոր է, որպեսզի երեխան տեսնի առողջ հարաբերություններ ծնողների, որովհետև ցավոք մեր իրականության մեջ դա քիչ տարածված երևույթ է, բայց շատ կարևոր է, որպեսզի ծնողները անկախ նրանից իրենք միասին են ապրում, թե միասին չեն ապրում, լինեն առողջ հարաբերության մեջ, որովհետև երբեմն երեխան տեսնում է մի տանիքի տակ ապրող ոչ առողջ հարաբերություն ունեցող ծնողների եւ դա շատ ավելի ծանր է անդրադառնում իր վրա։ Ըստ քեզ ո՞րն է սահմանը այդ առողջ հարաբերություններ պահելու ու ինքդ, եթե դեմ չես խոսես, ինչպես անցար դա։ Դες քանի որ ինքը մի քիչ անձնական դաշտ է մտնում, իսկ ես չեմ սիրում իմ ու որևէ երկրորդ մարդու, դա կլինի իմ նախկին ամուսինը, թե կլինի գործընկերս, որի հետ չգիտեմ ինչ որ խնդիր ենք ունեցել, չեմ սիրում այդ տարածք մտնել, որովհետեւ դա միայն ինձ չի վերաբերվում։ Ու ես թույլտվությունը չունեմ դիմացի մարդու իր անձնական, նաև իր անձնական կյանքի մասին խոսել։ Բայց կարող եմ խոսել այն մասին, որ այո, մեր երեխաները այսպես թե այնպես կարան ականատես լինեն անառողջ միջավայրի ու հարաբերությունների ու այստեղ
Այո, լինում են դեպքեր, երբ որ ծնողները միասին ապրում են ու երեխան տեսնում է վատ օրինակ ու հարաբերություններ ու այդտեղ եւս ինքը տրավմա է ստանում։ Մյուս դեպքում եւս ինչքան է իրանք առողջ հարաբերություններ ունենան իրարից առանձին, ինքը կարա էլի տրավմա ստանա ու իրականում նորմալ է որ մարդը տրավմա ստանա, չկլինի ինքը փոքր տարիքում, դեռահասության շրջանում ու ինչքան դու փորձում ես այդ տրավմաների տակ փափուկ բարձ դնես, սենց քողարկես այդ տրավմաններից իրան ձերբազատես, այդքան ինքը անկարողունակ է դառնում կյանքի լիքը դժվարությունների հանդեպ ու դրանց հաղթահարման առաջ։ Դրա համար ես արհեստականորեն որևէ բան չեմ փորձում հարթեմ։ Ես դա չեմ անում Տեսլայի համար, նաև անում եմ Տեսլայի համար, բայց դա ես առաջին հերթին անում եմ ինձ համար։ Առողջ հարաբերություններ կլինի դա ցանկացած մեկը իմ կյանքում, որի հետ ես ունեցել եմ անհամաձայնության շրջան, ես դրանք փորձում եմ հաղթահարեմ, անցնեմ առաջ։ Չեմ ասում դրանից հետո պարտադիր է որ ես այդ մարդու հետ առաջվա նման շփում ունենամ կամ չգիտեմ ինչ, բայց ինձ համար այդ թունավոր վիճակը պահպանելը երկար այդ տոքսիկ վիճակը այ դա է անառողջ։ Դա նորից եմ ասում, չի արվում, որ երեխան տեսնի առողջ միջավայր, բան պուպուշ, սիրուն, տենց հարմարացված։ Դա ես անում եմ, որովհետև ես չեմ ուզում տոքսիկ որևէ բան իմ մեջ պահեմ։ Մաքրում եմ այդ ամեն ինչը, դուրս եմ հանում։ Անի, ինչ եղավ, ինչու, ինչպես ես այդ մասին քեզ բնականաբար չեմ հարցնի, որովհետև հարգում եմ անձնական կյանքդ փակ պահելու քո որոշումը։ Իհարկե, շնորհակալ եմ, բայց որ հարցները իրել մեկը չէի խոսելու։ Չեմ էլ հարցնի, որովհետև յուրաքանչյուր ոք ինքն է որոշում, թե իր կյանքը որքանով է բաց։ Քո սահմանը դու ես որոշում։ Բայց եթե դու դեմ չես, ուզում եմ խոսենք հանրային արձագանքի մասին, որովհետև անկախ նրանից դու բաց ես պահում քո կյանքը, թե փակ ես պահում, հանրությունը որոշում է այսպես անընդհատ փորփրել, հասկանալ ինչ եղավ, բա ինչու, ինչպես, հետաքրքիր է լինում են պահեր, երբ քեզ նյարդայնացնում է այդ երևույթը։ Ես այդ մարդկանց կարծիքներն ու արձագանքները չեմ նույնականացնում ինձ հետ, որովհետև դրանք իմ մասին չեն, որովհետև իրանք չգիտեն ինձ։ Իրանք կարող է գիտեն այն ֆիլմի մեջի այն հերոսուհուն, կարող է գիտեն այն Անի Խաչիկյանին, որի մասին պատկերացում են կազմը ըստ շրջանառվող նորությունների կամ ֆիլմերի կամ գովազդների, չգիտեմ, բայց իրանք ինձ չեն ճանաչում, հետևաբար իրանց արձագանքն ու կարծիքը ինձ չի վերաբերում։ Ես դա չեմ նույնականացնում ինձ հետ, որ մի հատ էլ դրանից ցավ ապրեմ, դրանից նյարդայնանամ, դրան արձագանքեմ առհասարակ։ Ինձ թվում է ուղղակի եթե այդ մարդիկ մի քիչ ավելի շատ կենտրոնանան իրանց անձնական խնդիրների, իրանց ընտանեկան խնդիրների, իրանց կայացած լինել չլինելու հարցերի շուրջ մտածեն, այդքան ժամանակ չեն ունենա իմ կամ իրանց պայծեզնի մյուս աղջկա կյանքը քննարկելու։ Ու ես իհարկե ճանաչում եմ մեր հասարակության տարբեր շերտերին, որովհետև ես իզոլացված չեմ մեր հասարակությունից իմ կոմֆորտ զոնայի ընկերներով, որոնք որ բարձր գիտակցական չգիտեմ ինչ ունեն։ Ես տիրապետում եմ եւ մեր հասարակության շերտերին, եւ նրանց մտքերին, եւ նրանց արձագանքներին ու վերաբերմունքին այս կամ այն հարցերին։ Ուրիշ բան է, որ ես թույլ տամ, որ ինձ թիրախավորեն ու ես դրանից նեղվեմ ու վատ զգամ ինձ։ Ես ընդհանրապես կարամ իմ կարծիքը արտահայտեմ այդ երևույթներին ու ես դրան որպես մարդ, որը որ թեկուս չլիներ այսօր բաժանված, բայց այդ վերաբերմունքը տեսնել, մեկը նույն ձև է արձագանքելու։ Նախ ձեր ինչ գործ, այդ չի աշխատում մեր հասարակության դեպքում բոլորին ամեն ինչ վերաբերում է իրանց գործն է։ Ինչ որ մի քանի կոմենտ եմ կարդացել, գրել էին, հա, դες հայտնիների մոտ հիմա մոդա է, չէ՞ դարձել բանը, ամուսնանան, երեխա ունենան, բաժանվեն, այն որ ասում ես քեզ իմ խնդիրներից էլի պրոստը ունենայր ու խոսայր։ Դե խնդիրների մասին երբեք չես խոսում։ Չէ, դրանք ինձ են վերաբերվում մենակ։ Իմաստ չունի դրանց մասին խոսալ, որովհետև ինչ դրանից, ում ինչ։ Ավելի շատ խղճահարություն պետք է առաջացնեմ, ինձ դրա շնորհիվ ավելի շատ սիրեն։ Դա իմ անձնական տարածքն է։ Տան դրան շեմից էսկոմ պատուհանների վարակույրներից էսկոմ այդ տարածքը բոլորս ունենք ու հա ինչքան էլ մենք հայտնի ենք, հա ինչքան էլ սոցիալական կայքում բավականին
անմիջական առօրյա կյանք ենք վարում, բայց մենք խոցելի ենք բոլոր այն մարդիկ, ովքեր որ հասարակությանը քիչ թե շատ ճանաչելի են։ Եթե կուզես խոսենք այս մասին, հիմա որքանով ես պատրաստ նորից ամուսնանալուն, սիրտդ ազատ է թե ոչ։ Չգիտեմ այդ հարցի պատասխանը։ Ու հիմա դրա մասին չեմ էլ մտածում։ Ինձ թվում է իրականում ընտանիքի մոդելը հրաշալի սիրուն լավ բան է։ Ու դրա մեջ շատ սիրուն նուրբ շերտեր կան մարդկային, որոնք որ մեր կյանքը ավելի գուցե իմաստավոր, գուցե արժեքավոր են դարձնում, չգիտեմ։ Բայց եթե այն մոդելը, որը որ ես եմ պատկերացնում, չպետքա լինի ու ինքը պետքա լինի ինչ-որ մի հատ կոմպրոմիսային, այսինքն ինչ-որ տարբերակ, որը որ չի տեղավորվում իմ պատկերացրած արժեքի մեջ, սենց երևի ավելի ճիշտ է, ավելի ազնիվ է ինքս իմ հանդեպ ու այն ընկալման ու պատկերացման հանդեպ, որ ես ունեմ ընտանիք հասելու, ընտանիք գաղափարի մեջ։ Անի, ուզում եմ անդրադառնանք նաև քո անցած ճանապարհին, հաղորդման սկզբում դու խոսեցիր այն этаպի մասին, երբ հրուշակեղենի արտադրամասում էիր աշխատում, որպեսզի կարողանայիր ուսմանդ բարձր տալ։ Այս շատերը այս մասին խոսելիս այս հարցը դիտարկում են որպես խեղճություն, մեղքություն։ Ինձ համար այս հարցը շատ կարևոր տեղ է, որովհետև անձի կերտման մասին է ու աշխատելու, պայքարելու մասին է, ոչ թե խեղճության։ Ես ուզում եմ մենք խոսենք քո պատմության մասին, որովհետև շատ կարևոր է, երբ առաջին կուրսի ուսանողը ոչ թե ասում է դե ծնողներս պիտի հոգան իմ ծախսերը, այլ գնում է աշխատելու։ Դրանից առաջ վաճառողի էի աշխատում տնտեսական խանութում, իսկ դրանից առաջ կոսմետիկ միջոցների այդպես վաճառքով էի փորձում զբաղվել, որը որ չստացվեց, այսինքն ստացվում է 14-15 տարեկանից։ Իհարկե դա խեղճ կամ բանը տենց մեղկալու արժանի պատմություն չի։ Ու առհասարակ գիտես ինչ, վերջին շրջանում շատ հաճախ շփվելով իմ մյուս քաղաքների, ընկերների ու ծանոթների հետ, ովքեր որ իրենց քաղաքներում փորձում են ինչ-որ գործ բիզնես հիմնեն։ Իմ խելացի գյուղատնտեսության հաղորդումով տարբեր գործարանների հետ շփվելով ու տարբեր շերտերի խնդիրների մասին խոսալով մի հատ sense շատ հստակ պատկեր կա, որ աշխատանքի առաջարկը կա այն մարդու կողմից, ով որ փոքր, բայց ինչ որ մի բան ստեղծում է, աշխատատեղ կա, բայց աշխատելու ցանկություն չկա։ Մարդիկ չեն գնում աշխատեն։ Այն էլ մարզերի քաղաքներում, որտեղ որ նենց չի, որ մայրաքաղաքի նման շատ է գործը ու տարբեր է։ Ես չեմ հասկանում այդ ինչ է մեր մոտ, մեր երկրում, մեր ժողովրդի մոտ։ Ինչի չեն աշխատում։ Գործ կա, գումար կա, ամեն ինչ տեղն է, դրա համար չեն գնում աշխատելու, չեն կարողանում գտնել աշխատող։ Մատուցող չեն կարողանում գտնել, սպասարկման ոլորտի ուրիշ աշխատող, չգիտեմ, բարմեն չեն կարողանում գտնել, գործարաններում աշխատողներ չեն կարողանում գտնել, բայց կան այդ մարդիկ, որոնք որ պարապ տանը նստած են։ Ու ես հասկանում եմ, թե ինչի է այդ հասարակության մեջ 14, 15, 17 տարեկանում աշխատող երեխեն խղճահարության արժանի, որովհետև իրենց հարկի չի աշխատել, ամոթ է աշխատելը։ Չգիտեմ, իմ համար ամոթա չաշխատելը, ահա որ ամոթ է իմ համար չաշխատելը, ամոթ է իմ ծնողների հույսին կամ որևէ մեկի հույսին այս աշխարհում մնալը, ամոթ է իմպոտենտ լինելը, անկարող, անճար լինելը, դա ամոթ է սարսափելու, այդ ամոթի երեսից է, որ մենք համազգային ամոթի ապտակ ստացանք անցած տարի։ Չգիտեմ, իմ համար հակառակը, ես շատ բարձր ճակատով եմ այդ ամեն ինչի մասին խոսում, որովհետև ես գիտեմ, որ աշխատանքը դա հարգի բան է։ Ես չգիտեմ, այդ հասնում է ինչ որ մեկին հասու է թե չէ։ Իմ համար ամոթը է, որ բիսեդկեքում ջահել տղեկը նստում են սեմիչկան չրթում, ծխախոտ են ծխում ու այդ սեմիչկի ու ծխախոտի փողը իրենց ծնողներն են տալիս։
ու իրանք իրանք կյանքում ոչ մի բանի ոչ հասել են, բայց իրանք մեծ խոսում են աշխարհի ճիշտ ու սխալի ու բացարձակ գաղափարների մասին։ Կյանքում գեթ որևէ արժեք չստեղծելով ու որևէ օգուտ չտալով իրանց գոնե, իրանց շրջապատին հենց չեմ ասում իրանց։ Անի, եթե գանք քո աշխատելու этаպին դու այնպես չի որ հեշտությամբ ես գնացել դրան, այսինքն դա դժվար էր, որովհետև դու զուգահեռ սովորում էիր, դու բավականին շատ ժամեր անցկացնում էիր Խմորեղենի արտադրամասում, աշխատանքը չգիտեմ որքանով էր ծանր կամ ծանր չէր, այդ մասին դու կարող ես խոսել, բայց եղել են этаպներ, երբ որ ամեն դեպքում այն ժամանակ, ոչ թե հիմա, մտածել ես ինչու այս աշխատանքը անեմ, թե այն ժամանակ էլ չես բացարձակ չի եղել, ասեմ ավելին, հրեշտակների դպրոցից, չէ, մի հատ էլի նախագիծ եղավ, դրանից հետո ես 1 տարի առաջարկ չեմ ունեցել, ու այդ շրջանում ես ակտիվ վաճառողու աշխատանք էի ման գալիս, դե որովհետև իմ գիտելիքները մասնագիտական այնպեսին չէի, որ ես որևէ ուրիշ բան ման գայի ու մտածում էի, որ վաճառողու աշխատանքը ամենապրակտիկն է այս պահին, որ ես կարողանամ գտնել 3-րդ թե 2-րդ կուրսը այդ ժամանակ։ Ու իմ համար դա բացարձակ ամոթ չէր։ Չնայած որ արդեն նկարը հանվել է, ամոթի մասին չեմ խոսում եմ ինչ որ մի բան չանել։ Չէ, խոսում եմ ֆիզիկական դժվարության մասին, հոգնածության մասին, հոգեպես հոգնածությունը ըստիս առաջին հերթին գալիս է հոգեկան աշխարհից, այսինքն մենք ֆիզիկապես շատ ավելի գործունակ ենք, երբ որ մենք հոգեպես դրան ավելի պատրաստ ենք, հա։ Չէ, ինձ մոտ այդպես չի եղել, այդ բարդությունները, իմ մոտ բոլոր բարդությունները առհասարակ անձնական, ֆինանսական, թե կյանքի հանդեպ որևէ բան, բարդությունները հաղթահարվում են աշխատանքով։ Եթե ես աշխատանք չունեմ, ես ինչ որ մի բան բզբզում եմ տան մեջ, չգիտեմ, տունն եմ մաքրում, ուղղակի, այդ իմիջիալից այդ սինդրոմը շատերի մոտ, այսպես խոսացել եմ կա։ Իմ մոտ օրինակ անցած տարի, երբ որ կրիտիկական տարի էր տարբեր առումներով ու ճգնաժամային տարի էր, ես հիշում եմ, որ ընկերներիցս մեկին, որ գրաֆիկ դիզայնի դասեր էր տալու, այդ շրջանում խումբ էր հավաքում, ես իրեն ասացի կլինի ես էլ գամ։ Ես մտածում եմ, որ դե չգիտես ինչ կլինի վաղում, այսօր պետք է նոր մասնագիտություն ձեռք բերել, որը որ ավելի պահանջված է այս ժամանակում տարբեր սիտուացիաների մեջ։ Իհարկե հաղթահարվեց այդ ճգնաժամը, ես էլ իմ գործը փառքասո ունեմ ու ժամանակ էլ չունեմ ուրիշ բանով զբաղվելու, բայց նույնը եղել է, երբ որ ես հանրային ալիքում հյուր էի գնացել մի հաղորդման ու էլի այդ ճգնաժամային փուլում երեխեքին ասում էի կարող է ձեր մոտ ադմինիստրատորի ազատ տեղ լինի։ Այսինքն ուղղակի ուզում էի աշխատեի ու հանգիստ լինեի, որ օրինակի համար այս մի պրոյեկտը հեսա որ փակվի կամ չլինի ինչ որ պատճառով ես ուրիշ գործ անեմ։ Իմ համար երբեք տարբերություն չկա, կարևորը որ գործ ես անեմ։ Իդեպ զրույցի ընթացքում դու նշեցիր, որ ֆինանսական կայունությունը կարևոր է, հիմա երբ դու արդեն մայրիկ ես, կրկնակի կարևոր է, որովհետև եթե քեզ կարող ես ինչ-որ բանից զրկել, երեխայի դեպքում դա շատ ավելի բարդ է, որովհետև կան անհրաժեշտություններ, որ երեխայի համար դե անհրաժեշտ է դա։ Դες ես ինքս շատ դժվարություններով հաղթահարված եւ մեծացած երեխա եմ։ Ու իմ նման շատերը, հատկապես 90-ականներին ծնված սերունդը։ Ես չեմ մտածում, որ ես իրան ամեն ինչով ու անհրաժեշտով պետք է ապահովեմ։ Չէ, բնականաբար որպես մամա ես ուզում եմ իրան լավագույնը տամ, ես ուզում եմ, որ ինքը ամենան ստանա թե խաղալիքներով, թե իր զբաղմունքով, թե ժամանցով, թե գիտելիքների տեսանկյունից։ Բայց ես չեմ մտածում, որ դա պարտադիր ու անհրաժեշտ է։ Ես մտածում եմ, որ այն ինչ որ ես կարող եմ իրան տամ, դա ես իրան կտամ։ Այն ինչ որ ես չեմ կարող տամ, ես դրանից ոչ տրագեդիա պետք է սարքեմ, ոչ ինքը պետք է այդքան կոպիտ ասած սովորի, որ ամեն ինչ պետք է ամենան լինի։ Ես ինքս այտենց չեմ մեծացել, ես ինքս ինչ որ տարիքից սկսած ինքս եմ մտածել ոնց իմ հարցերը լուծեմ ու հաղթահարեմ խնդիրները։ Ես իր հետ կապված միակ բանը հարցադրումը իմ առաջ որ ունեմ ու խնդիրը որ ունեմ լուծելու, դա իրան դարձնեմ կարող մարդ, որը որ ամեն ինչին հարմարեցված է։ Երբ դու գնացիր առաջին աշխատանքիդ, ֆինանսական ծանր պայմաններում եք, թե այդ պահին ուղղակի ուզում էիր կարող լինել։ Չէ, ֆինանսական ծանր պայմանները ինձ բերեցին աշխատանքի մոտիվացիա ու դա հետո ինձ դաստիարակեց որպես տեսակ։ Այնպես չի, որ իմ ֆինանսական պայմանները այտենց հիմա իդեալական են։ Չնայած դա չի երևում ու պետք էլ չի որ երևա։ Բայց ես դրանից չեմ նեղվում, դա ինձ համար բան չի, ստրես չի։
դա ինձ համար եւս նոր հարթակագրավելու, դա ինձ համար եւս մեկ մոտիվացիա է ավելին հասնելու։ Դերասանի աշխատանքը ստաբիլություն չունի այս իմաստով։ Դու մի տարի կարող ես ունենալ շատ մեծ հնարավորներ, մյուս տարին ուղղակի զրոյական եկամուտ ունենաս։ Այս առումով այն նշեցիր երբեմն երկրորդ մասնագիտության փնտրտուքի մեջ ես լինում եւ այլն ամեն դեպքում լինում են ստրեսային փուլերը ոչ թե որ դու սրճարան չկարողացար գնալ, այլ որովհետեւ գուցե կենցաղային անհրաժեշտություններ չկարողացար լուծել։ Չէ, Ամալիա, գիտես, մեծացել եմ այդ տարիքից, որ նման նյութական բաներից ստրես ստանեմ։ Խոսքս նյութական անհրաժեշտության մասին ես խոսում, օրինակ, երբ որ դու քո երեխային պետք է կերակրես, դա նյութական արժեքը չի, դա առօրյա կարիք է։ Հավատա, նույնիսկ այդ ժամանակ ես ինձ շատ հավասարակշռված կպահեմ, չնայած Փառք Աստծո նման իրավիճակ չի եղել, բայց իմ ապրած կյանքը ոչ միայն ֆինանսական առումով դժվարություններ, այլ առհասարակ դժվարություններ, որոնք որ տարբեր աստիճանի են եղել։ Ինձ սովորացրել են այն նման իրավիճակներում, երբ որ Աստված չանի հացի խնդիր լինի, ես ոչ թե ստրեսի մեջ ընկնեմ, այլ ես արագ ինքնակազմակերպվեմ։ Ես չպետքա ժամանակ ունենամ ստրեսի մեջ ընկնելու, հասկանում ես, դա կորուստ է, դա ժամանակի կորուստ է, դա հնարավորության ու էներգիայի կորուստ է։ Այն որ ես քեզ ասում եմ, որ ես իմ էմոցիաները այստեղ գալիս էր ու ես իրանց կուլ էի տալիս, դա էլ է այն գիտակցումը քո մեջ ձևավորում, որ դու երբ որ տրվում ես այդ վիճակին, երբ որ դու համարում ես, որ դու անելանելի վիճակում ես, դու ինքդ քեզ տրամադրում ես իմպոտենտության։ Այս բառը ճիշտ է, ինքը շատ սեռական բնույթ ունի, բայց ինքը այն ամենալավ ձևով է նկարագրում մարդու անկարողությունը, մարդու այդ անելանելի իրավիճակը, որ ինքը չի մանում ինչ անի, գլուխդ պատով դուր պատը ջարդի, չգիտեմ։ Չկա իմ մոտ այտենց ինչ որ մի բան, որ ես դրանից հուզվեմ ու ընկնեմ ստրեսի մեջ, դա ժամանակի էներգիայի կորուստ է։ Անի եւ վերջին հարցը ուզում եմ անդրադառնալ Անի քաղաքացուն, որին մենք գրեթե 7 տարի տեսնում էինք տարբեր քաղաքացիական նախաձեռնությունների ժամանակ փողոցային պայքարներում։ Նախորդ տարի, երբ մենք ունեցանք շատ ցավալի իրադարձություններ, պատերազմ, դրան հաջորդող տարբեր իրավիճակներ, սկզբնական շրջանում նկատում էինք, որ Անին փորձում է պատասխաններ գտնել, նորից ակտիվություն ցուցաբերել, բայց դրան հաջորդեց որոշակի пассивություն։ Ինչու։ Ինչ փոխվեց Անի քաղաքացու մեջ։ Մինչդեռ Facebook-ը, որ հիմա ինձ անցած տարվա այդ հիշողություններն ա բերում, կարդում եմ, ասում եմ լուրջ, ես եմ գրել։ Ուղղակի բոլորը այնքան շատ սկսեցին խոսալ։ Ու շատ բաներ արժեզրկվեց։ Հա, կարիք կար այն этаպում, որ ծանր էր, ինչ որ երևի ես ունեի այդ կարիքը անընդհատ ինչ որ շատ կարևոր բաներ խոսալու, անընդհատ ուշ տալու միտումով եւ այլն, բայց հետո բոլոր խոսքերը դարձան իրար դեմ, բոլոր խոսքերը դարձան գործիք քո դեմ, ու հասկացա, որ պետք է ուղղակի գործ անել, դրա համար լռեցի խոսքի մեջ, երևի ուղղակի մեծացա։ Հիասթափվեցիր։ Չէ, ինչից, ումից, հանուն ինչի։ Չէ, հիասթափվել չէ, հուսահատության շրջան կար, բայց էլի ինչ որ մի բան, որ գալիս է կոկորթում կանգնում է ու դու հասկանում ես, որ ժամանակ չպետք է ծախսես, ու ժամանակ չկա։ Էլ չկա։ Ու մի հատ շատ մեծ ցավոտ բան առաջացավ, որ ես ինքս էլ այն շրջանում երբ որ ակտիվ էի ու երբ որ շատ լարված իրավիճակ էր բոլորիս համար, այդ շրջանում ես էլ էի դա անում, հետո հասկացա, որ դա շատ սխալ բան է, ինչ որ կողմերի ու բանակների էինք բաժանվել, ես էլ էի ինչ որ հոսանքի մեջ մի կողմի։ Հետո հասկացա, որ դա պայթունավտանգ ու շատ վախենալու բան է, ու դա է մեր մահկանացուն կնքելու, ու դա է մեր պարտության ամենաակունքներում կանգնած։
ուղղակի ձեռնասվեր բարձրացրեցի, հասկացա, որ նույնիսկ եթե ես շատ ընդհանուր բան ասեմ, դա էլի կողմնակալ է դառնալու այս կամ այն բանակի կողմից, դրանն էլի պիտակավորում տրվելու այս կամ այն բանակի կողմից, ամենաանկեղծ ու ամենամաքուր, ամենաընդհանուր գաղափարին անգամ հնարավոր կլինի դա կպցնել, հասկացա, որ պետք է ուղղակի լուրումունջ գործ անել։ Ու ընդ որում այդ ժամանակ էլ էր անի քաղաքացին, ես չի որ անին ինչ որ քաղաքական բաներ էր փորձում գտներ կամ դիրքավորվեր, հարմարվեր։ Ուղղակի այդ քաղաքացին ինչ որ պահի մի քիչ ավելի ակտիվ էր ու մի քիչ գուցե կողմնակալ, որովհետև իրավիճակն էր այնպիսին, որ պետք է լիներ պետության կողքին։ Անկախ նրանից թե այդտեղ անձերը ովքեր էին, ուղղակի պետք է լինել պետականամետ քաղաքացի, որ պետքա այդ պահին միատար, միասեռ լինի այն որոշումների հետ, այն քայլերի հետ, որ քո պետությունը անում է։ Այսինքն չլինես ինչ որ առանձին բանակ քո մեծ պետության մեջ, դրա համար է այդպեսին։ Հետո հասկացա, որ այդ բանակները այնքան շատ են ու շատ ավելի վտանգավոր են իրար դեմ, քան ինչ որ դրսի բանակը մեր դեմ, ու հասկացա, որ բացի ուղակի լսելուց ու հասկանալուց դիմացի մարդուն ու երբեմն իր հետ ուղակի խոսելուց, բայց այսպես անմիջական շփման մեջ, ոչ թե ստատուսների ու սոցիալական հարթակների, ես ուրիշ ոչ մի բան որպես քաղաքացի չպետք է անեմ, ու նաև այն անին, որ ուղակի աշխատում է իր գործը պետք է անի, ավելի շատ անի իր գործը, ավելի լավ ու որակով։ Անի, շնորհակալ եմ շատ բավականին անկեղծ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։